տեղեկատվության անենք, ավարտենք։ Դեստե էլ դրեք, կարակ ստեղ էլ։ Այդտեղ չենք դնում, որ հանգիստ դուրս գաք մտնեք։ Գրասենյակի դիմաց հիշեցնեմ, որ 11-րդ օրն է Նարեկ Սամսոնյանը հացադուլ է հայտարարել, երեկ Նարեկի առողջական վիճակը կտրուկ 24 News-ի հարգելի հետևորդներ, Մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի դիմաց Նարեկ Սամսոնյանի կինը, նրա աջակիցները բողոքի ակցիա են իրականացնում, դռան դիմաց դրել են 11 օրվա սնունդ։ Այս տիկինը, որը ով ազգային ժողովում է Հիշեցնեմ, որ Նարեկ Սամսոնյանի առողջական վիճակը վատթարացել է, նա 11 օր է գտնվում է Ոչ հացադուլում։ միայն անձամբ չի այցելել հացադուլի մեջ 11 օր գտնվող Նարեկ Սամսոնյանին, այլ նաև ՄԻՏ գրասենյակից որևէ մեկը տեղյակ չէ, թե ինչ վիճակում է 11 օր առողջական լրջագույն խնդիրներ ունեցող Նարեկ Սամսոնյանը, ով իր հացադուլը շարունակում է։ Իմ նիմի խմբագրությունը, ահա այսպես ուրեմն կալանավորի, հա, պայոկ, հա, հացադուլի օրերով դրել է ՄԻՊ գրասենյակի դիմաց եւ բնականաբար ակնկալում է այս ակցիայով հերթական անգամ ոչ միայն այս գրասենյակի, որի դռները, ինչպես տեսնում եք, փակ են, այլ նաև միջազգային բոլոր կառույցների Սիրելի ընկերներ, մենք մեկնարկում ենք մեր բողոքի միջոցառումը Հայաստանի Հանրապետության ՄԻՊ գրասենյակի դիմաց։ Ինչպես